Հայաստանի Հանրապետության գյուղատնտեսության նախարարությունը և 5 մասնավոր ընկերություններ այսօր ստորագրել են Հայաստանում ժամանակակից մոդելային սպանդանոցներ հիմնելու համագործակցության պայմանագրեր։ Գյուղատնտեսության նախարարությունը ուրեմն Միավորված ազգերի պարենի և գյուղատնտեսության կազմակերպության հետ արդեն երկար տարիներ համագործակցում է և այդ տարիների ընթացքում մենք իրականացրել ենք մի շարք ծրագրեր, կարելի ասել 50-ից ավելի ծրագրեր։ Հիմա ընթացքի մեջ են մոտավորապես 10-12 ծրագրեր, որոնք առաջիկա 2 տարիներին, 3 տարիներին պետք է իրականացվեն։ Մենք արդեն մշակում ենք առաջիկա 3 տարիների համագործակցության մեր ծրագրերը։ Ուրեմն ծրագրերի հերթական ծրագրերից մեկը դա Հայաստանում ժամանակակից սպանդանոցների զարգացման ծրագիրն էր, որը դեռևս 2009 թվականին էր ուրեմն ծրագրավորվել, որ պետք է իրականացվի, և Հունաստանի կառավարությունը դեռևս 2009 թվականին հաստատել էր այդ ծրագիրը, որ ինքը պետք է աջակցություն ցուցաբերի այդ ծրագրին, սակայն որոշակի հանգամանքներից ելնելով տնտեսական ճգնաժամ և այլն, այդ ծրագիրը որոշակի ուշացումներ ունեցավ, և մենք արդեն վերջնական պայմանավորվածություն ենք ձեռք բերել, և այսօր այս հավաքի նպատակը հենց դա է, որ սկիզբ ենք դնում այդ ծրագրի իրականացմանը։ Հայաստանում սպանդանոցների զարգացման աջակցության ծրագրի իրականացմանն օժանդակություն են հայտնել Հունաստանի կառավարությունն ու Միավորված ազգերի պարենի և գյուղատնտեսության կազմակերպությունը, որը պետք է ապահովի ծրագրի տեխնիկական մասը։ Ծրագիրը պաշտոնապես հաստատվել է Հունաստանի կառավարության կողմից 2009 թվականին։ Այս տարի, ելնելով վերջինիս արդյունավետությունից, այն երկարաձգվեց մինչև 2013 թվականի օգոստոս ամիսը։ Օվսաննա Մնացականյան, Արման Գրիգորյան, Սլաք AM։